Հայաստանը մեծ ուշադրություն է դարձնում տարածաշրջանային համագործակցության և ինտեգրացիոն գործընթացներին, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար Լազար Կոմանեսկուի հետ հանդիպմանը։ Գլխավոր քարտուղարը շնորհավորել է Հայաստանին կազմակերպության նախագահությունը ստանձնելու կապակցությամբ և հույս հայտնել, որ Հայաստանի նախագահության օրոք կհաջողվի հասնել կազմակերպության առջև դրված նպատակների իրականացմանը։ Ալեն Սիմոնյանը Լազար Կոմանեսկուին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը և դրա իրագործմամբ տարածաշրջանի երկրների համար ընձեռվող նոր հնարավորությունները։ Զրուցակիցները քննարկել են նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։